այնքան կարևոր է կայսրության համար, որ անվտանգային ծառայությունները իրենց մարդիկ լինեն, որտեղ դրանով են իրենք հիմնականում պահում բազաները, կոմպրոմատների, ազդեցությունները եւ այլն, որ մնացած ինստիտուցիոնալ փոփոխությունները նույնիսկ այդքան էական չի, ինչքան այդ սպրուտը իրանք իրանց վերահսկողության տակ պահեն։ Եւ նույնը այստեղ։ Հիշում եք Քյարամյանին, երբ որ նշանակեց Նիկոլ Փաշինյանը եւ Քյարամյանը սկսեց մաքրել ԱԱՑ-ն Ռուսաստանում կրթություն ստացած, այսինքն կասկածելի vulnerable են ասում, հələ խոցելի, հա, բաներից, կադրերից, Պուտինի ուղիղ պահանջն էր, հենց պատերազմի ժամանակ ընդ որում այդ պահանջը բերեցին, որ չեն համագործակցի, այսինքն իրենց FSB-ն, որը ուներ պայմանագրային պարտավորություններ Հայաստանի մատակարարել տեղեկություններ, գաղտնի տեղեկություններ, փոխադարձ է դա, ասեց չենք համագործակցել ձեր հետ, քանի դեռ ձեր ԱԱՑ-ի ղեկավարը Քյարամյանն է։ Եվ ստիպեցին Նիկոլ Փաշինյանին պատերազմի վտանգը, ոչ թե վտանգը, արդեն պատերազմը կար, այսինքն պատերազմական իրավիճակը օգտվելով դրանից, օգտագործեցին այդ իրավիճակը, ճնշեցին Նիկոլ Փաշինյանին, ստիպված հանեց Քյարամյանին, հետո տարավ ուրիշ տեղ։ Ուզում ասեմ, այնքան կարևոր է, որ այդ անվտանգային հարցերը շատ նուրբ են, շատ խոցելի են եւ միշտ չի, որ իշխանությունը այդքան հեշտ կարա այդ ամեն ինչը անի, բայց